Սդը ներկայիս կազմի մնալու դեպքում պահպանվելու է 2015 թվականի սահմանությամբ ընտրված դատավորների և մինչև այդ նշանակված անդամների պաշտոնական ժամկետների միջև առկա էական տարբերությունը։ Մինչև նորընտիր դատավորները պաշտոնավորում են, տեսեք, նորընտիր դատավորները, ասենք այնտեղ երկու դատավոր կա, նորընտիր պաշտոնավորել 12 տարի իրենց ընտրվելու պահից։ Իսկ նախկինում նշանակված անդամները մի մասը երկու դատավոր պաշտոնավորել են մինչև 70 տարեկան լրանալը, 5-ը պաշտոնավորել են մինչև 65 տարեկան լրանալը։ Արդյունքում ստացվելու է մի իրավիճակ, որ ասենք մենք սահմանադրական դատարանում այսօր ունենք մի անդամ, որը պաշտոնավորելու է 33 տարի, ուղղակի հակասելով սահմանության այսօրվա 7-րդ գլխին, իսկ նորընտիր դատավորները պաշտոնավորել են 12 տարի։ Մի գանք արդեն մեր օրերին։ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո ըստ էության որքան էլ ցավալի է, բայց փաստ է, որ Հրաչ Թոմասյանը շարունակեց հանդես գալ որպես իր քաղաքական թիմի ներկայացուցիչ։ Նա շարունակեց հանդես գալ որպես քաղաքական ընդդիմադիր Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքով ընտրված իշխանություններին։ Ես հաստատ վերջին 20, ավելի քան 20 տարում 2018 թվականի դեկտեմբերի 9-ին ընտրվել է խորհրդարան, որը ընտրվել է Սահմանության 2-րդ հոդվածի ոգուն, տառին համապատասխան։ Մի մազաչափ շեղում այդ տարի չի եղել։ Եվ Հրաչ Թոմասյանը դիրքավորվեց որպես ժողովրդի իշխանության ընդդիմախոս։ Ավելին, տեսեք, նա ինքը իր երբ որ իր գործունեությունը ոնց էր բնութագրել, չէ՞, խրամատում դիրքավորված։ Հասկանու՞մ եք, ես մի բան համոզված եմ, որ այդ խրամատը հայ դիրքապահների խրամատը չի, որովհետև հայ դիրքապահի խրամատը դիմաց ունի թշնամի։ Հրաչ Թոմասյանի խրամատի դիմաց Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Եվ հաստատ դա մեր հայ դիրքապահների խրամատը չի, որտեղ տեղակայվել է Հրաչ Թոմասյանը։ Գուցե ես չեմ բացառում, որ ինքը իրեն խրամատում է զգում, բայց իր դիմաց, իր խրամատի դիմացը կանգնած է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Մի գանք խնդրի լուծմանը։ Այս ընթացքում օրենսդիր մարմինը, կառավարությունը ամեն ինչ արել են խնդիրը սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամը հանգուցալուծելու համար։ Այս փաստը արձանագրել են նաև ԵԽՎ համազեկությունները վերջերս։ Այսինքն Հայաստանի քաղաքական իշխանությունը ամեն ինչ արել է այս ճգնաժամը հանգուցալուծելու այնպես, որպես սահմանադրական դատարանի անդամները այդ հանգուցալուծման գործում ունենան իրենց մասնակցությունը, որոնց հիշում ենք Հրաչ Թոմասյանի լիազորությունները վայր դնելու այդ առաջարկը, որ խորհրդարանը ընդունեց, ուղարկեց սահմանադրական դատարան։ Ինչպես վարեցին սահմանադրական դատարանի անդամները, նրանք հրաժարվեցին վարույթ ընդունել։ Այսպիսով նրանք ոչ թե գնահատական տվեցին, ոչ թե իրավական, այսպես ենք, ձևակերպումներ տվեցին եւ այլ, այսինքն իրենց դիրքորոշումը արտահայտեցին, այ ուղակի լրել այն, ստանձնեցին այն պատասխանատվությունը, թե Հրաչ Թոմասյանի գործունեության պատասխանություն, այլ կերպ ասած իրենք կիսեցին այդ պատասխանությունը, իրենք ըստ էության դարձան Հրաչ Թոմասյանի համախոհները։ Իրենց այդ քայլով իրենք հանրության չբացատրեցին, թե Հրաչ Թոմասյանի այդ գործունեությունը, որից դժգոհում էր խորհրդարանը, որ խորհրդարանը քննադատում էր, այդ որքանով էր դա տեղավորում Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենսդրության շրջանակներում։
Իրանք ուղակյացին չեն քննելու։ Վերջ, չեն կթունում վարու, չեն քննում։ Այն մնացած իրավական ձևակերպումը այդ ընդհանրը տեխնիկական կողմներ, ես ասում եմ, այդ թե ինչու հրաժարվում, իրական բուն նպատակը եղել է դա չքննել եւ ըստ էության դառնալ Հրայր Թոմասյանի առասների համահեղինակը, թե այդպես ասեմ։ Կառավարությունը, տեսեք, հաջորդ քայլը արեց կառավարությունը։ Կառավարությունը ինչ արեց, ձեռք մեկնեց համատրական դատարանի անդամներին։ Նույնիսկ դրանից հետո, այդ ամենից հետո կառավարությունը ընդառաջ գնաց։ Վերեց վաղաժամ կենսաթոշակի մասին օրենքը, որը ի դեպ Վենետիկի հանձնաժողովի կողմից դրական եզրակացություններ արժանացավ։ Թողնելով մի կողմ, թողնելով այդ խրամատավորումը, այդ ամենի ինչ, կառավարությունը ձեռք մեկնեց, նաություն տվեց, որպեսզի համատրական դատարանի անդամները այս ճգնաժամին իրենք նպաստեն այս ճգնաժամի լուծմանը։ Եվ այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ վաղ կենսաթոշակի մասին օրենքը ընդունվել է, ընդունվեց դեկտեմբերին եւ դեկտեմբերի 27-ից արդեն ուժի մեջ է, բայց մինչեւ փետրվարի 27-ը լինելու է ուժի մեջ, բայց այսօր արդեն Հրայր Թոմասյանը, համատրական դատարանի անդամները Ալվինա Գյուլումյանը, Արևիկ Պետրոսյանը արդեն հայտարարել են, որ իրենք չեն պատրաստվում այդ իրենց մեկնված ձեռքը բռնել։ Ավելին, նրանք այն համատարական դատարանի այն անդամներին, ովքեր միգուցե հանգարց որոշեն այդ մեկնված ձեռքը բռնել, որակել են որպես դավաճաններ, այսինքն հոգեբանական ճնշում են գործադրել։ Ավելին, այս ամբողջ այս վերջի ավելի քան մեկ ամսում Հրայր Թոմասյանի քաղաքական թիմի անդամների հետ փոխկապված լրատվամիջոցները ուղղակի տոտալ հարցակման են ենթարկել համատրական դատարանի անդամներին, որ հանկարծ չհամարձակվեք այդ առաջարկից օգտվել։ Ու այսօրվա ստեղծած իրավիճակում ես ամենևին չբացառելով, որ համատրական դատարանի անդամներ կլինեն, որոնք մինչև նաև, մինչև չգիտեմ, փետրվարի 27-ը գուցե որոշեն այդ մեկտված ձեռքը բռնել, բայց միևնույն է, ստեղծված իրավիճակը եւ ին կողմից մատնանշված հայտարարությունները ըստ էության փաստում են, որ այս վաղ կեսաթոշակի օրենքով խնդիրը վերջնական չի լուծվելու։ Եվ սա է պատճառը, որ մենք խորհրդարանի քննարկման ենք ներկայացրել 2015 թվականի խմբագրությամբ համալսարան 213 հոդվածի փոփոխության նախագիծ, որով առաջարկում ենք փաստաթղթի ուժի մեջ մտնելու պահից դադարեցնել մինչև համալսարան 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված համալսարան դատարանի նախագահի եւ անդամների պաշտոնավարումը։ Ես ուզում նաեւ տեղեկացնել, որ իմ քայլը խմբակցությունը առաջին ընթերցմամբ չի ընդունելու սույն նախագիծը եւ համալադրության 202-րդ հոդվածի 3-րդ կետի ուժով ազգային ժողովին տրված լիազորությամբ առաջարկելու է քվեարկության դնել այս նախագիծը համաժողովրդական հանրաքվեի ներկայացնելու մասին որոշումը։